Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը, այսօր վերջնականապես կամփոփենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի թեման։ Իհարկե, ես անverջ կարող եմ խոսել այս թեմայի շուրջ, երևի գիտեք, ովքեր որ հետևում են իմ այս շարքերին, բայց պետք է իսկականից ամփոփենք, մանավանդ որ ես նոր եմ ճիշտ ասած հասկանում, որ արդեն մենք հոկտեմբեր ենք մտել, իմ մտքում դեռ օգոստոսի մեջ ենք, կամ գոնե սեպտեմբերի սկիզբենք, իսկ մենք դեռ թեմաներ ունենք խոսալու բավականին շատ պլանավորված, բայց ամեն դեպքում, չնայած անցյալ անգամ էլ նոյեմբերի 9-ից խոսեցինք եւ որոշ չափով ամփոփեցինք, ամեն դեպքում կան շատ կարեւոր բաներ, որոնք պետք է ամրագրենք վերջնականապես, մինչեւ առաջ շարժվելը։ Մենք տեսանք, որ այն բոլոր սյուժեները, որոնց մասին մենք խոսում ենք այս վերջի շրջանում, մի քանի կարևոր սյուժե, ռուս-թուրքական սյուժեն, Հայաստանում, այսպես ասած, ճակերտավոր ընդդիմության թեման, Հայաստանի կառավարության թեման, բոլորը գալիս են եւ հանգուցալուծվում են այս կետում, այսօր եւս մի անգամ այս սյուժեներով անցնելով տեսնենք, թե կոնկրետ ինչ հանգուցալուծման մասին է խոսքը։ Ուրեմն նախ եւ առաջ ռուս-թուրքական սյուժեն։ Նոյեմբերի 9-ի այդ հայտարարությունը ինքը ըստ ձևի, իհարկե Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան հայտարարություններ կամ չգիտեմ փաստաթուղթ էր, բայց ըստ էության, այսինքն ըստ իր էության, դա ռուս-թուրքական դաշինքի փաստաթղթավորումներ, ամրագրումներ։ Այս մեր շարքում, որ արդեն 2 տարի է տևում, եթե հիշեք, մենք այս մեր օրերի ռուս-թուրքական դաշինքի ձևավորումը փորձել ենք իր ամենասկզբից դիտարկել, վերհանել 2015-2016 թվականից, երբ որ այդ ռուս-թուրքական դաշինքը մեր օրերի արդեն կայացավ, այսպես ասած վերջնականապես, եւ պատահական չի, որ դա զուգադիպեց բնականաբար սա էլ ենք խոսել Արցախում իրավիճակի սրմամբ սկսած 2016 թվականից, մենք տեսել ենք եւ խոսել ենք եւ փաստարկներով ենք խոսել նրա մասին, որ հենց ռուս-թուրքական այս նոր ձևավորված դաշինքն էր, որ սանձազերծեց եւ պլանավորեց պատերազմը 2020 թվականին։ Ոչ միայն պատերազմի ընթացքում, այլ պատերազմից առաջ է նախապես խոսվել, պլանավորվել եւ այսպես ասած պայմանավորվել են եւ գործողությունների մասին եւ ապագա, այսպես ասած, ավարի մասին, բաժանման մասին, հայկական Արցախի բաժանման մասին։ Խոսել ենք, որ անհնար էր առանց այդ նախնական պայմանավորվածության այն ամենը, ինչ որ տեղի ունեցավ, հիմա ես չեմ ուզում բնականաբար նորից այդ փաստարկները բերեմ, բայց մենք խոսել ենք սրա մասին։ Իհարկե մենք նաեւ այս վերջին շրջանում արդեն բավականին մանրամասն հետևել ենք, թե ինչպես արդեն պատերազմի ընթացքում ինչ դինամիկա ուներ այս ռուս-թուրքական դաշինքը եւ տեսել ենք, որ անընդհատ սիստեմատիկ, հետեւողական, գրեթե ամենօրյա ռեժիմով շփումների մեջ էին, միայն հրապարակային տեղեկատվության վրա հենվելով ենք սա ասում, չեմ ասում այն ինչ որ մենք չունենք, բնականաբար հրապարակայինը ամեն ինչ չի կարող մեզ պատմել, բայց միայն հենվելով հրապարակայինի վրա մենք տեսնում ենք, որ գրեթե ամենօրյա հետևողական համակարգված շփում է, իհարկե որոշ անհարթություններով, դա էլ տեսակ, դա էլ իր բացատրությունի, բայց այդ շփումը մենք տեսանք ոչ միայն հետևողական, այլև sense բազմամակարդակ, սկսած ամենաբարձր մակարդակից անընդհատ շփում նախագահների մակարդակում Պուտին, Էրդողան, անընդհատ շփում արտգործնախարարությունների մակարդակում Լավրով, ուրեմն եւ Չավուշօղլու եւ ինչը նաեւ առավել հետաքրքիր է մեր կոնտեքստում պաշտպանության նախարարությունների մակարդակով շփում։ Սա մենք շեշտել ենք, որ շատ կարեւոր է, որովհետեւ լավ կարելի է ինչ որ ձևի բացատրել դիվանագիտական մակարդակը, նախագահների մակարդակը, բայց ինչ գործ ունեին պաշտպանության նախարարությունները, երկու ոչ պաշտոնապես դաշնակից երկրների, նույնիսկ ըստ այսպես ասած որոշ լուրերի թշնամի երկրների կամ ամենայն դեպս ոչ բարեկամ այսպես ասած ռազմաքաղաքական դաշինքներից, որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, գիտեք, Ռուսաստանը այսպես ասած իր ռազմաքաղաքական դաշինքն ինչ գործ ունեին այդ երկու պաշտպանության նախարարությունները, ինչ էին իրենք քննարկում այդ ընթացքում։ Հասկանալի է, որ նման բան կարող է լինել միայն եթե կա նախնական համաձայնություն եւ ըստ էության դաշինք եւ համատեղ գործունեություն։ Եվ իհարկե այդ պաշտպանության նախարարությունների շփումը ինքը իր գագաթնակետն է ստանում, սրա մասին հիշատակել ենք դեռ վաղուց եւ շատ ենք հիշատակել մեր զրույցների շարքում,
նոյեմբերի 10-ին, իսկ նոյեմբերի 9-ի հաջորդ օրը, երբ որ Շոյգուն Ռուսաստանի պաշտպանության նախարարը այցելում է Թուրքիա, հանդիպում են դեպի պաշտպանության նախարարի հետ եւ կնքում են հավելյալ, այսպես ասած, նոյեմբերի 9-ի պայմանագրից հայտարարությունից բխող հավելյալ մի հատ փաստաթուղթ, որով կարգավորվում է այդ ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի խաղաղության մոնիտորինգի կենտրոնը Արցախում եւ սա էլ եմ ես ուզում այս թեման էլ հիշեցնեմ եւ շեշտեմ։ Մենք շատ ենք սրա մասին խոսել, բայց ես հիմա քան որ ամփոփում եմ ուզում հիշեցնեմ եւ շեշտեմ, որ երբ որ մենք ասում ենք սա ռուս-թուրքական դաշինք է իր էությամբ, դա ոչ միայն այսպես ասած abstraction է կամ ոչ միայն ուղղակի sense ընդհանուր բնութագիր է, դա շատ կոնկրետ նյութական արտահայտություն ունեցավ նաև, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ, եթե չեք մոռացել, կար մի հետաքրքիր կետ, որ բացի խաղապահ, ուրեմն զորքի տեղադրումից ստեղծվում է ինչ որ խաղաղության մոնիտորինգի կենտրոն, որը անհասկանալի է, թե խաղապահ զորքը կա, այլ մոնիտորինգի կենտրոնը որն է։ Այսինքն ռուսները համ խաղապահ զորք են մտցնում, համ մոնիտորինգ են անում իրենք, որտեղ փաստաթղթի մեջ նոյեմբերին չի հիշատակում, թե ովքեր են այդ մոնիտորինգը անում, դե ենթադրվում է, որ ռուսները։ Իհարկե հաջորդի, ասել ենք, զգացողությունները խնայելու համար չեն հիշատակել, թե ովքեր, բայց մենք հիշում ենք, որ դա ռուսները եւ թուրքերն են, եւ մենք ըստ էության մինչեւ հիմա էլ, նույնիսկ ես մեկ-մեկ, երբ որ խոսում ենք խաղապահ այդ առաքելության մասին, ճակերտավոր չարաբաստիկ Արցախում միշտ ասում ենք ռուսական խաղապահներ, մոռանում ենք, որ ռուսական չէին միայն ռուս-թուրքական խաղապահներ։ Սա փաստ է։ Ուրեմն մենք հիշում ենք, որ կար Աղդամում համատեղ ռուսները եւ թուրքերը համատեղ խաղաղության մոնիտորինգ էին անում։ Այսինքն մենք չպետք է սա իրականում մոռանանք երբեք, որ ոչ միայն ռուսական խաղապահ զորքներ մտել Ղարաբաղ, այլև ըստ էության թուրքական խաղաղապահ, ճակերտավոր իհարկե ինչպես եւ ռուսական զորք եւ ռուսների հետ համատեղ, ոչ թե առանձին, ոչ թե ի հակադրություն, այլ համատեղ եւ ռուսների հետ պայմանագրով, ոչ թե Ադրբեջանի հետ պայմանագրով, ռուսների հետ պայմանագրով, իհարկե Ադրբեջանի եւ Հայաստանի համաձայնությամբ նոյեմբերի 9-ի ստորագրությամբ, բայց առանձին նաեւ դա կարգավորվել է ռուս-թուրքական առանձին ուրեմն փաստաթղթով։ Եվ ես ուզում եմ էլի հիշեցնեմ, որովհետեւ սա չի կարելի մոռանալ, որ եթե սխալվում եմ, դուք ինձ ասեք, որ սխալվում եմ, որ այս փաստը 2020 այն ժամանակ, երբ որ դա դեռ կար, գիտենք հիմա արդեն չկա, ընդհանրապես գրեթե չէր հիշատակվում Հայաստանում, չկար կարծես նման բան, ոչ ոք չէր խոսում սրա մասին, որ ժողովուրդ ինչ ռուս-թուրքական համատեղ ինչ որ միսիա, այդ ինչ է, ոչ ոք սրա մասին չէր խոսում, կարծես դա գոյություն չուներ, այդպիսի թեմա, ինչի մասին ասես խոսում են, այդպիսի թեմա մեր ներքինս օրակարգում չկար, եւ սա ապշեցուցիչ է։ Ու ճակերտավոր ապշեցուցիչ է, մենք հասկանում ենք իրական, որ ապշեցուցիչ չի, զարմանալի չի, բայց ֆորմալ իմաստով ապշեցուցիչ է, բա ուր էին այն բոլոր հայկական գործիչները, ուժերը, որոնց թողնես օրնի բուն հակաթուրքական թեմաներով կխոսան, օրնի բուն թուրքական, էս, բա թուրքական զորքը մտել է Ղարաբաղ, Աղդամ, ուր եք դուք, ինչի է թեման ոչ ոք, ինչի է թեման տաբու է ստեղծան, փաստացի տաբու էր, ռուսեն արտահայտություն կազմում, նի одна собака, ոչ մի շուն չէր խոսում դրա մասին, կներեք, այդ արտահայտությունն եմ ուղղակի բառացի թարգման, ոչ ոք, հատուկ են մարդիկ, մեկ-մեկ հիշում էին, ասում են, ինչ ռուս-թուրքական, եւ սա կարևոր է, որովհետև դե գիտեք ինչ նույնիսկ ասում ռուսները թուլացել էին դրա համար ստիպված էին թուրքերի հետ բան անել, այսա փաստար կա որ թուլանալու մասին չէր, որովհետև թուլացել են, բայց տեղի հակաթուրքը հայրենասերները ուր էին, բան չէին խոսում։ Ռուսները թուլացել են, բայց իրենք ուր էին, չէին խոսում, որովհետև իրենք շատ լավ գիտեն, որ իրենց տերերն են պայմանավորվել, իրենց տերերն են բերել թուրքերին եւ իրենց տերերն են կամ ուղիղ արգելել են կամ իրենք հասկանում են դա տաբու թեմա է։ Կարելի է խոսել նրա մասին, որ հեսա թուրքերը կգան Հայաստանը կգրավեն եւ այլն, այդ թույլատրված էր, բայց խոսել նրա մասին, որ ռուսներն ու թուրքերը համատեղ խաղապահ միսիա են պայմանավորել Ղարաբաղում, որ դա թեմա կա, դա թվում է նվեր թեմա է, չէ՞, ասենք ընդդիմության համար նվեր չի դա։ Ամեն օր խոսալ, որ էս ինչ են արել էս, տեսնում եք, էս ինչ են արել, թուրքերին են բերել Ղարաբաղ, դա հենց ավելի նվեր թեմա կա, բայց ինչ չէի խոսում։ Մենք չեն հիշատակում դրա մասին, իսկ այն ժամանակ էլ քար լռություն էր։ Էլ եմ ասում, եթե ես սխալ եմ հիշում, ստուգեք, չգիտեմ, բան արեք, փորձեք, ստուգեք, ասեք հրան չէ սխալ ես խոսում, չգիտես ոնց որ խոսում էի։
կամ այս մեկը հիշատակել է, չեն հիշատակել, տաբու էր, եւ սա եւս մեկ ապացույց մեր համար պետք է միշտ հիշենք, հենց որ մեզ թվա, որտեղ ժամանակը անցնում է, քարոզչությունը աշխատում է եւ մեզ նորից կարող է թվալ, որ չէ, լավ, դե այդ ամեն ինչը չափազանցություն է, իրենք չեն համագործակցել ռուսներդ, իրենք իրական անկեղծ նաեւ թուրքիատյաց են, չեն սիրում թուրքերին, չէ, ոչ մի անկեղծություն այդտեղ չկա, իրենք անում են ինչ որ իրենց հրամայվում է, իրենք հայ ժողովրդին եւ այդ թուրքական թեման էլ իրենց համար ընդամենը այնքանով որքանով իրենց ասվում է, որ այդ թեման իսկ երբ որ դա տաբու է, բոլորը լռել են, չնայած գերձեռնտու է ցանկացած ասենք հայկական ընդդիմությանը նման թեմա բարձրացնել։ Եվ սա մեզ ապացույց, որ այդ մարդիկ իրապես համագործակցել են եւ իրապես մաս են կազմել ռուս-թուրքական դաշինքի, հենց Թուրքիայի դեմ ամենից շատ խոսացողները այդ թվում։ Բացի սրանից, որ չեն հիշատակել, ընդհանրապես եթե վերցնենք նոյեմբերի 9-ը, դա կարևոր է նաեւ ինչով ինքը նաեւ ուրիշ կարևոր ցուցիչ է։ Ընդհանրապես նոյեմբերի 9-ի թեմայի մասին դեմ չեն խոսել, այդ հայտարարության դեմ չեն խոսել, չեն պահանջել բոլոր խոշոր քաղաքական ուժերն են վերցնում։ Առանձին քաղաքական ուժեր, օրինակ նույն մեր մարտական եղբայրությունը, սասնածռերը էլի ուժեր եղել են գործիչներ, որ խոսել են սրա դեմ, բայց խոշոր խաղացողները էլի առաջին հայացքից զարմանել են, չեն առաջորդանից չեն ասել, «Էս ինչ նոյեմբերի 9-ի պայմաններ, էս ինչ է ստորագրել, սա պետք է չեղարկվի»։ Էլի տրամաբանական չէ, ընդդիմություն է, քննադատում է, ամենավերջի բառերով ինչ ասես ասում են, չէ, իշխանությանը, երկրի ղեկավարին, որ պետք է հեռանա դավաճան եւ այլն, բայց այդ դավաճանի իրենց ասած ստորագրած ամենակարևոր փաստաթուղթը, որտեղ դա պետք է լիներ դավաճանության փաստաթուղթը, չէ, չեն ասում այս փաստաթուղթը ով է ինքը որ ստորագրի, իրավունք չուներ դա ստորագրելու։ Երբեք չեն ասել դա պետք է չեղարկվի, դուրս պետք է գա։ Բնականաբար չեն ասել, որովհետև դա հավատարմության փաստաթուղթ էր, եւ քանի որ բոլորն էին հավատարիմ, բոլորն էին այդ հավատարմության մեջ, այդ լոյալության մեջ, եւ ընդհանրապես դիրքի կռիվ են մղել, որովհետև մենք պետք է լինենք, այս մեկը չպետք է լինի, բայց իրենք այս նույն տրամաբանության մեջ են, եղել են եւ կան եւ մինչեւ հիմա չեն խոսում եւ երբեք չեն պահանջել այն ժամանակ, երբ որ ել ավելի ակտուալ էր դա, երբեք չեն ասել դու սա ինչ է ստորագրել, եւ այս ստորագրությունը ոչ մի արժեք չունի, որտեղ իմացել են, որ սա իրենց տերերինն է, սա դեմ խոսել չի կարելի։ Սա հավատարմության, լոյալության ցուցանիշն է եւ ցուցանիշն է նրա, ով է իրականում անկախ, իսկ ով իրականում գործում է դրսից թելադրված եւ մի բան էլ ավելացնեմ, անցնեմ առաջ, կարող եք ասել դե հիմա դա արդեն այդքան ակտուալ փաստաթուղթ չի, մեկա չի գործում, մանավանդ հիմա նոր փաստաթուղթ ունենք, որը մեծաշով դրա վերաշարադրանքն է, ուղղակի այնտեղ արտաքին դերակատարներն մի թեթև փոխվել, ռուսների փոխարեն ամերիկացիներ են հայտնվել, բայց նույն թուրքական մասնակցությամբ Էրդողանի մոտ գնալուց հետո էս օգոստոսի 8-ի փաստաթղթի տրամաբանությունը բացատրեց, բայց դե հիմա դրա մասին բարձր չենք խոսում, մենք ուրիշ ֆորմատներ կան, որոնցով ես սա խոսում եմ, բայց իրականում հարց եմ ինչեր իմացակում, լավ, բայց այսօր ինչի օրինակ Հայաստանը դուրս չի գալիս այդ արդեն փաստացի չգործող, հա, դե ասում են, դե ինչա չի գործում։ Բայց չի գործում, որ անկարող ինչի չեք հանում ստորագրությունը։ Հիմա ինչն է խնդիրը, եւ հիմա ինչի նույն ընդդիմությունը չի ասում, լավ, հասկացանք, բայց այն նոյեմբերին ինչի դուրս չես գալիս։ Դե ասում են, լավ, դե մեր ժողովրդի հետաքրքիր է, հենց հոգեբար չէ ժողովրդի, այլ ժողովրդի ներշնչվող հոգեբանություն։ Մի կողմից տենց ներշնչում է, որ ամեն ինչ աշխարհում ցած իրավական եսի մնչերով է, փաստաթղթերով է, դիվանագիտությունով, մյուս կողմից հալավ դե թուղթ է, հալավ դե թուղթ չի ստորագրած է, ոչ ոք չի դուրս եկել, ոչ ոք չի չեղարկել։ Եվ սա գործում է երկու թուղթ։ Եվ նոյեմբերի 9-ը եւ օգոստոսի 8-ը իրենք ֆորմալ գործում են, նայել է ֆորմալ գործում, բան չի եղած։ Ոչ ոք դրանից չի հրաժարվել։ Եվ երկու միջանցք ըստեյության, երկու անխոչնդոտ ճանապարհ Հայաստանը պարտավորվել է։ Այնպես որ դուք մի մտածեք, որ եթե այդ պայմանագրի կետերի մեծ մասը չի գործում, ինքը չկա, ինքը կա։ Այնքանով ինչ որում ինքը կարող ակտուալինա այնքանով, ինչքան որ պետք կլինի բնականաբար Հայաստանի, այսպես ասած, եւ ճակերտավոր բարեկամներին եւ թշնամիներին։ Այս հիշենք, որ դա չի չեղարկվել մինչեւ հիմա։ Ռուս-թուրքականը ասացինք, հիմա գանք մեր մյուս սյուժեին։ Հայաստանի ոչ իշխանական ուժերի, ոչ իշխանական էլիտայի սյուժեին, մեր երկրորդ, այսպես ասած, սիրելի սյուժեին, ինչ էր նոյեմբերի 9-ը այդ սյուժեի կոնտեքստում, այդ սյուժեի տեսակետից, գուցե անցյալ անգամ մի քիչ էլ խոսել եմ, բայց այսօր էլ արձանագրենք եւ ավելացնենք, որ սա մեծաշով հենց այն էր, ինչին այդ ուժերը
ձգտում են եւ ձգտել են եւ ջանք են տապել եւ աշխատել են պատերազմի հենց սկզբից։ Եթե չասեմ պատերազմից առաջ, բայց պատերազմի հենց սկզբից այն ամեն ինչը երբ որ մենք վերլուծել ենք, տեսել ենք, այդ բոլոր այսպես ասած պատերազմը դադարեցնել, արյունահեղությունը դադարեցնել, դիմել Վլադիմիր Պուտինին, դիմել Ռուսաստանին, դիմել մեր դաշնակիցներին, այդ ամեն ինչը որ մենք սենց այսպես ասած դրվագ անցել ենք, այդ բոլոր նախագահների ջանքերը, հայտարարությունները, հանդիպումները, սկսած, չգիտեմ, հոկտեմբերի սկզբից մինչև հոկտեմբերի վերջ, այս ամեն ինչը սրա համար էր ջանք չեն խնայել, ինչի համար ջանք չեն խնայել, ոչ թե հայ ժողովրդի հաղթանակի համար, դիմադրության համար ջանք չեն խնայել, որպեսզի ռուսական զորքը բերեն Ղարաբաղ, որպեսզի Հայաստանը դադարեցնի դիմադրությունը եւ ստորագրի նոյեմբերի 9-ը իրենց հարազատ զավակն է։ Նաեւ դրա համար իրենք չեն կարող դրա դեմ խոսալ, եւ չեն կարող դրա դեմ խոսալ։ Որովհետեւ սա այն էր, ինչին իրենք ձգտում էին։ Այն ինչ որ իրենք ասում են եւ մինչեւ հիմա էլ որ ասում են, պետք էր համաձայնվել, չգիտեմ, հոկտեմբերի 13-ին դեռ կամ հոկտեմբերի, չգիտեմ, 3-ին կամ պատերազմից առաջ թեկուզ, որտեվ սա էր այդ Լավրովյան պլան կոչվածը, այդ հանրաճանաչ, դա իրականացվեց։ Դե ասում են իրականացվեց, պարտված էինք մենք, եթե չպարտված դա անենք, դա իրականում դեմագոգիա է, ոչ մի մեծ տարբերություն չկա։ Չեմ ասում զոհերի առումով, զոհերի առումով տարբերություն կա, բայց հետևանքների եւ արդյունքների առումով չի կարող տարբերություն լինել, որտեվ կա տրամաբանություն, կա մոդել, կա սխեմա։ Այն ինչը որ եղավ այս ամեն ինչի արդյունքում, այսինքն Լավրովյան պլանի փաստացի իրականացման արդյունքը, որտեվ Լավրովյան պլանը սա էր։ Հայաստանը հանձնում է տարածքները, ռուսները մտնում են Ղարաբաղ, Ղարաբաղը մտնում է Ղարաբաղ եւ Ղարաբաղն էլ հետո մի օր կարգավիճակը լուծվում է կամ ոչ թե լուծվում է, այլ հետաձգվում է վերջ։ Այսինքն հայկական Արցախը բաժանվում է երկու մասի, մեկը տալիս են ռուսներին, մեկը տալիս են Ադրբեջանի թուրքերին։ Թուրքիան էլ դες ստանում է արդեն այդ Լավրովյան պլանը, չեմ ասում նոյեմբերի 9-ը, Թուրքիան իրան ստանում։ Հիմա Թուրքիան մի կողմ թողնենք, էս էր այդ էությունը, ինչ որ առաջարկում են միշտ այդ բանակցությունները, սա էր, այսինքն Հայաստան չի ստանում ոչինչ։ Ֆորմալ հաղթող կողմը ոչ մի բան չի ստանում։ Եվ դա իրականացավ, իր բոլոր հետևանքներով հիմա։ Հետևանքը իհարկե նախ առաջինը որ չկա այսօր հայկական Արցախը, եւ դա բնականաբար այդ Լավրովյան պլանի հետևանքն է, դա ուրիշ բան չէ։ Որն հանգամանքներ կարող խավլել, բայց այս սխեմայի հետևանքն էր։ Եվ այն ժամանակ, երբ որ մարդիկ քննադատում էին դեռ մինչև պատերազմը, ասում են, բայց սա ինչ է։ Եթե մենք դուրս ենք բերում մեր զորքերը տարածքներից, եւ դրա փոխարեն հետաձգված կարգավիճակի մասին են խոսում, այսինքն ոչ մի բանի մասին։ Սա նշանակում է պատերազմի վտանգ, սա նշանակում է Արցախի կորստի վտանգ, եւ այդպես էլ եղավ։ Եվ սա կապ չունի դու պարտված ես թե հաղթած ես, ասենք թե չէիր պարտվում։ Ասենք թե առանց պարտվելու զիջում էր այդ տարածքները եւ ռուսները մտնում են խաղապահ զորքը մտնում էր Արցախ։ Ինչն էր փոխվում, կարող եք ասել ինչ կապ ունի այստեղ պարտությունը դրա բոլոր հետևանքների հետ։ Նույն կերպ, նույն ձևի, չգիտեմ, 3 տարի անց չէ, 10 տարի անց իրականացվում են ինչ որ իրականացում, որովհետեւ պարզա չէ որ Ադրբեջանը իր դիրքերը բարելավում էր, պարզա որ արդեն ըստ էության շրջափակված Արցախը եւ այդ ռուսական խաղապահ զորքը, որ մենք տեսանք ինչ ռուսական խաղապահ զորքը պաշտպանեց արցախցիներին, պաշտպանեց հայերին։ Ինչ որ կապ ուներ այդ հայերի պարտությունը, ինչ կապ ուներ նա այդ ռուսական խաղապահ զորքը, ինչ արեց 23 թվին։ Դա ինչ կապ ունի, հո իրանք չէին պարտվել։ Հայերը չէին կռվում, չէ՞, ռուսական խաղապահ զորք արել, որ պիտի պաշտպաներ, որտեղ երաշխավոր էր, բա ո՞նց չի երաշխավորեց, ինչ կապ ունի այդ հայերի պարտությունը, կարող եք ասել, չեք կարող ասել։ Ոչ մի կապ չունի։ Չեք կարող ասել, ես ձեզ չեմ դիմում, այլ մարդկանց, որոնք ասում են, օ, պետք էր համաձայնվել։ Պետք էր համաձայնվել, նույն բանն ենք ստանալու, զոհեր չէին լինելու։ Բայց մյուս տարբերակը այն էր իրական տարբերակ, իրական այլդրանքն է, որ ոչ թե պետք էր տալ հանձնվել կամ ոչ թե պետք էր դուրս գալ պատերազմից եւ ստորագրել այդ նոյեմբերի 9-ի այդ Լավրովի պլանը, այլ պետք էր դիմադրությունը շարունակել։ Լավ, այս խոսանակ է հիմա բան չէ, բայց ուզում շեշտեմ, որ երբ որ ասում են այ պետք էր գնալ, չգիտեմ եւ այլն, գնացինք, էս էր։ Այն ինչը որ դուք քարոզում եք, դա իրականացավ թղթի վրա, իրականության վրա, այսինքն իրականացավ եւ մենք որոշ տեսանք թե ինչով դա ավարտվեց, նույնիսկ ամենաերևի արմատական քննադատները չէին պատկերացնի, որ հենց այդպես կիրականանա։ Եվ երբեք ու երբեք էլ եմ կրկնում, այդտեղ պարտությունը վճռական գործոն չի, որ այդպես ավարտվեց, որովհետեւ սխեման նույնն է, որովհետեւ խաղապահ զորքն է, որ չի պաշտպանել հայերին, եւ խաղապահ զորքը չի, որ պարտություն է կրել։ Մենք հանձնել ենք մեր անվտանգությունը այդ զորքին, եւ այդ զորքը տեսել ենք ոնց է մեր անվտանգությունը պահել, հայերիս անվտանգությունը։
Հիմա անցանք հաջորդ մասին, վերջին մասին, մյուս մեր սյուժեն, սա արդեն մեր ղեկավարության մասին է խոսքը, մեր ղեկավարության սյուժեն է։ Մենք տեսանք, որ սկսած առնվազն, գոնե արտաքուստ ինչ-որ արտաքին ինֆորմացիայից երևում, սկսած առնվազն հոկտեմբերի վերջից արդեն հենց ղեկավարություններ պատրաստվում սրան գնում էր դրան, այսինքն արդեն իրենք ըստ էության որոշումը ընդունել էին, ինչ որ խնդիրներ կային, այսպես ասած, որ պետք է լուծվեին եւ արդեն իրենք գնում էին դեպի նոյեմբերի 9-ի ստորագրում։ Եվ ասել ենք անցել անգամ էլ, որ սկսած նոյեմբերի 9-ից ֆորմալ գոնե, ամեն առնվազն նոյեմբերի 9-ից այլևս որևէ տարբերություն չկա այդ երկու կողմերի մասին, միջև իշխանություն եւ այսպես ասած նորին իշխանության, նորին գերազանցության ընդդիմություն չկա։ Եթե օրինակ չգիտեմ, լույս են գալիս ասում են, իրանք 5-րդ շարասյունն են, այսօր ղեկավարությունը չի ասում, շոկ ուժի կողմնակիցները 5-րդ շարասյուններն են, իրենք խաղացել, այո, խաղացել են պատերազմի ժամանակ, բայց նոյեմբերի 9-ին դուք վերցել եք այն ինչը որ 5-րդ շարասյունը պահանջում էր, արել եք, մտել եք այդ նույն դրամաբանության մեջ, այդ դրոշը վերցել եք եւ իրենցից էլ ավելի առաջ տանում եք, այսինքն ես չգիտեմ հիմա ձեզ 6-րդ շարասյուն են կոչելու, թե 5-րդ էս նույն դրամաբանության մեջ, բայց տարբերություն չկա։ Տարբերություն կարող էր լինել, եւ չգիտեմ որքանով անկեղծ է եղել, բայց կարող էր լինել մինչեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ը։ Եվ այն ինչը որ հիմա այդ իրանց մինչեւ այդ գզվռտոցը կա, ես դասեմ, դա ներընտանեկան վեճ է, որովհետեւ սկզբունքորեն իրենք նույն գծի մեջ են, նոյեմբերի 9-ի գծի մեջ են, պարտության գծի մեջ են, դիմադրությունը դադարեցնելու գծի մեջ են, հանձնվելու գծի մեջ են, իսկ ինչի մասին են վիճում, այդ իրենք են հասկանում։ Ես օրինակ անկեղծ չեմ հասկանում, ինչի մասին են վիճում։ Անկեղծ չեմ հասկանում։ Այդքան կիրք եւ իրենց այսպես ասած ակտիվ կողմնակիցները ինչի վրա են ծախսում։ Ինչի մասին եք վիճում կամ սկզբում, որովհետեւ սկզբունքային թեման սրանք են։ Պատերազմը, ասի դիմադրությունը, չգիտեմ, այդ հանձնվել չհանձնվելը, պատերազմում հաղթել չսանք են սկզբունք, հաղթել չհաղթել սանք են սկզբունքային թեման, դուք ինչի շուրջ եք վիճում, ընդհանրապես հայոյում եք իրար։ Եվ այնքան դες տպարություն կա հատկապես այդ նաև այդ ամենաակտիվ են կողմնակիցները, այնքան հավատում են, որ ասենց ինչ ես ինչ մեծ տարբերություն չկա, այդ ձեր ցավը տան մեզ է սկզբունքային հարցը, սրա շուրջ դուք տարաձայնություն չունեք։ Եթե եղել է ինչ որ տարաձայնություն, դա 5 տարի արդեն գոյություն չունի։ 5 տարի դու նույն դրոշի տակ եք։ 100% կողքից հայացքի համար այդպես է հավատացեք, ես չեմ չափազանցնում։ Ես նայում եմ կողքից եւ չեմ հասկանում անկեղծորեն ամենայն անկեղծությամբ ուզում եք հավատացեք, ուզում ես չեմ հասկանում ինչ եք դուք այդքան իրար կոկորտ կարծում, եթե դուք մեծ հաշվով նույն եք։ Դուք չեք հավատում հայ ժողովրդի ուժին, դուք չեք հավատում հաղթանակի հնարավորությանը, դուք ասում եք որ հայ ժողովուրդը ուղղակի պետք է մի ձև յոլա տանի, արևելյան բազարի իմաստություններն եք քարոզում, չգիտեմ, Յորղանի գյորա բան sense են, դա հատուկ է թուրքերն եմ ասում, դա սազում է, էլի այդ իմաստությունը, այդ տենց այդ ինչ որ ինչով եք դուք տարբերվում։ Լավ, այդ ձեր խնդիրն է, դուք ձեր մեջ որոշեք ինչով եք տարբերվում, բայց այդ խոսել եմ իրական անցել անգամ չեմ ուզում նորից բանում, ուղղակի թեման ինձ բան է անում։ Չէ, ես ուզում եմ իրական տեղ հասցնեմ, որ իրոք իմացեք, որ դիքը մարդ կա իմ նման, որ կողքից նայում է եւ ձեր տարբերությունը չնայած այդ կրքերին չի զգացվում, ռեալ չի հասկանում։ Ուզում է նույնիսկ հասկանամ մեկ անկեղծորեն, որտեղ դե այնտեղ էլ ծանոթ մարդիկ կան, այնտեղ էլ չի հասկանում։ Լավ, բայց մի հատ ուրիշ կարևոր բան կա, որը ուզում եմ այսօր խոսամ, սա կարևոր է իրոք, անցած անգամ չեմ խոսացել, որ այսօր երբ որ հղում է անում երկրի ղեկավարը ժողովրդին, ես վերջերս լսել եք, նաև հիշում եք, երևի նկատել եք, որ մտածում է դե այս ժողովրդի իրականում պահանջն են իրականացնում, մենք ժողովրդի իրենք կրկնում են այդ իշխող ուժի ներկայացուցիչները, մենք ժողովրդի պահանջն ենք ներկայացնում, ժողովուրդը խաղաղություն էր ուզում, այդ էլիտաներն էին կռիվ ուզում, ժողովուրդը չէր ուզում եւ այս մենք չենք, այս ժողովուրդն է, ինչ որ մաքուր դեմագոգիա, բայց ամեն դեպքում ասում են ու ինչ որ տես իրանք էլ հավատում են։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որովհետեւ ես շատ լավ ամեն ինչ հիշում եմ։ Ոչ մի ժողովրդի պահանջել 2020 թվականի նոյեմբերին չի կատարվել, ավելին ժողովրդին ոչ ոք չի զգուշացրել, ժողովրդին ոչ ոք չի դիմել, ժողովրդին ոչ ոք չի ասել նոյեմբերի 9-ի այդ գիշերվա 12-ից առաջ, որ 10 րոպե առաջ չի ասել ոչ ոք այդ ղեկավար կազմից,
Չի ասել, որ գիտեք ինչ ժողովուրդ ջան, այսպիսի իրավիճակ է ստեղծվել, շատ ծանր է, եւ մենք տեղյակ ենք պահում ձեզ, գոնե տեղյակ ենք պահում ձեզ, որ մենք այսպիսի որոշման ենք գալիս, այսպիսի քննարկումներ են, մենք հասկանում ենք, որ մի վարքանը մոտ չի որոշում դա օրերի, շաբաթների բան է եղել, եւ տեսանք որ դա նախապատրաստվել է, բայց ամենից գոնե, չգիտեմ, այս որոշմանն ենք եկել, որ ուրիշ տարբերակ չունենք, պետք է ստիպված ստորագրենք այս փաստաթուղթը ոչ ոք դրա մասին ժողովրդին տեղյակ չի տալ, ոչ ոք ժողովրդին չի դիմել, ոչ ոք ժողովրդին չի հարցրել։ Գնացել են ժողովրդից լրիվ sense ասած գախտնի ստորագրել են եւ ժողովրդին տեղյակ են տալ post factum ստորագրելուց հետո եւ մենք բոլորը շատ լավ հիշում ենք, ովքեր որ ոչ պաշտոնյա ենք, ոչ չգիտեմ ինչ ենք, մենք հասարակ քաղաքացիները, շարքային քաղաքացիներ Հայաստանի հիշում ենք, որ մենք բոլորս շոկի մեջ ենք, ժողովրդի ճնշող մեծամասնությունը շոկի մեջ էր, ժողովրդի մեծ մասին սա լրիվ անակնկալ էր, անսպասելի էր եւ ժողովուրդը մինչեւ չնայած զգուշացնողներ կային, ոչ իշխանությունից, նույն հիշում եք Միքայել Մինասյանը այդ ստորագրումից մի քանի ժամ առաջ գցեց այդ փաստաթուղթ հրապարակեց ամբողջությամբ։ Եվ ժողովուրդը չէր հավատում, չէր ուզում հավատալ, ասում էր սուտ է։ Այսինքն ժողովուրդը մինչև վերջ հավատում էր, որ իր ղեկավարությանը, իր պետությանը դուք ժողովրդին չեք ասել ոչ մի չեք խորտակել, դուք ժողովրդին խաբել եք, ժողովրդին տեղյակ չեք պահել, ժողովրդի մեջ կետեում գաղտնագույն կնքել եք եւ ժողովրդին հետո post factum տեղյակ եք պահել։ Այնպես որ ժողովրդին հղում մի արեք եւ ժողովուրդը շոկի մեջ էր, ով որ ապրել է այդ օրերը, բոլորս էլ հիշում ենք։ Եթե շոկ ասածը շատ մեղմ եմ ասում, դուք գիտեք ինչի մեջ ենք մենք, դա բառերով նկարագրելի չի։ Դուք բոլորը դա ապրել եք։ Ես չեմ կարող դա բառերով նկարագրեմ, ես գիտեմ, որ բոլորը եք այդ ապրել։ Բոլորը, ասենք, կարող է ինչ-որ փոքրամասնություն կա, որ ուրիշ ապրումներ ա ունեցել, բայց հայ ժողովրդի, ազնիվ հայ ժողովրդի 99%-ը ունեցել է, ես վստահ եմ այդ նույն ապրումները, բոլորս ենք ունեցել այդ նույն ապրումները, եւ ավելի, ախր ոչ միայն ուղղակի տեղեք չի պայել, անցյալ անգամ, նախանցյալ անգամ կարծում հիշատակից, որ այդ նույն օրը, ասենք մի քանի ժամ է մնացել ստորագրի, հենց նույն երկրի ղեկավարը գրառում է անում Facebook-ում, որ հագին ժամանակ լուր էր ինքը, որ Շուշիում մարտերը շարունակվում են, թե ինչ որ sense մի բան, հիմա արդեն չեմ հիշում այն հաղորդման մեջ ասել եմ ավելի բառացի։ Այսինքն շարունակ է հույս տալ ժողովրդին։ Երբ որ արդեն ադրբեջանցիք տոնում են Շուշի գրավումը, ինքը Շուշիում մարտերը շարունակվում ինքն է ասում, բայց ինքը գիտի, որ այդ ժամանակ ինքը պատրաստվում է լրիվ ուրիշ բանի, բայց ժողովրդին լրիվ այլ ուղերձ է տալիս։ Ինքը 2 ժամում չի որոշել նոյեմբերին ստորագրել։ Մենք տեսել ենք, որ 2 ժամում չի եղել։ Ինչ ժողովրդի, այսինքն ժողովրդին ինքը հում է լրիվ ուրիշ ուղերձ, ուրիշ ակնարկ, ուրիշ տրամադրություն եւ հետո այդ նույն ժողովրդին լրիվ այլ բան է ասում մի քանի ժամանց։ Ժողովրդի վրա հղում անել չի կարելի այս իրավիճակում եւ չեք կարող սա հետադարձ փոխել։ Հիշողներ միշտ կլինեն ինչ է եղել իրական։ Կարող է նույն ժողովրդի ագին մասին կարողանանք մոռացնել, մարդիկ մոռանում են նաև իրենց զգացումները, իրենց ապրումները, կարող է նույնիսկ համոզեք, որ այդպես է, որ հենց իրենք են պահանջել, բայց հիշողներ կլինեն ինչ է եղել իրականում եւ այդ հիշողները կփոխանցեն, դա հենց հիմա փոխանցում են սերունդներին եւ սերունդները իմանալու են ինչ է եղել իրականում։ Ես հիշում եմ նաև այդ խաբվածության զգացողությունը, որովհետեւ մեզ ասել էին, որ կհիշեք։ Ես մա բառացի չեմ կարող բանալ մեջբել, բայց կհիշեք որ առանց ժողովրդի հետ խորհրդակցելու, թե տեղակ պահելու ես Ղարաբաղի հարցում ասում եմ ոչ մի բան չեմ որոշելու։ Դա ասվել էր, դա խոստացվել էր, եւ այդ խոստումը դրժվեց նոյեմբերի 9-ին։ Առանց հայ ժողովրդին ասելու, խորհրդակցելու կամ համաձայնվելու ստորագրվեց դա։ Եվ այսօր ժողովրդի վրա չեք կարող դուք հողում անել, որտեղ դուք ասել եք եւ չեք արել։ Եվ ավելին, երբ որ դուք ասում եք, որ մենք ժողովրդի պահանջն ենք կատարում կամ կատարել եք, այ էլիտաներն էին ուզում պատերազմ, իսկ ժողովուրդը չէ, սուտ։ Դուք արել եք այն, ինչ որ հենց էլիտաներն են ուզել, եւ մենք այսքան խոսացինք պատահական չի, որ նաեւ ժամանակը ձեր չարաշահեցի հասկանալով, որ շատերը արդեն գուցե չեք ուզում այդքան շատ խորանակ մանել, բայց մենք նաեւ ապագայի համար ենք անում,
որ ապագայում նաև չկարողանանես կեղծիքը պարտադրել մեր վզին։ Սա էլիտաների պահանջն էր։ Պատերազմի դադարեցումը նոյեմբերի 9-ը եւ այսօր էլ ամփոփեցինք, շեշտեցինք եւ մինչեւ էտել։ Մենք տեսել ենք, որ ամբողջ պատերազմի ընթացքում սա եղել է էլիտաների պահանջը հայկական բոլորի գրեթե, ոչ թե ժողովրդի։ Ժողովուրդը չի պահանջել ոչ մի խաղաղություն, հաշտություն, չգիտեմ ինչ, էլիտաներն են պահանջել։ Էլիտաները պատերազմ չեն պահանջել, չեն ուզել, հակառակն են արել պատերազմի ամբողջ ընթացքում եւ պատերազմից առաջ։ Եվ նոյեմբերի 9-ին կատարել է էլիտաների պահանջը, այն ինչ որ նրանք են ուզել։ Սուտ մի խոսեք, որ ժողովուրդն է պահանջել, որ ժողովրդինն է անում էլիտաներին հակառակ, ոչ հենց էլիտաներինն է կարել, եւ հենց իրենց պես եք ձեզ պալ եւ իրենց շարքին եք դասվել։ Ժողովուրդը չի պահանջել ձեզանից երբեք պատերազմի ընթացքում նման բան չի պահանջել։ Ժողովուրդը իր ամբողջ վարկով մեծամասնությունը այ ժողովրդի ցուցաբերել է ծայրահեղ հավատարմություն իր պետությանը, պատրաստականություն պայքարի եւ զոհերի։ Դա մեր ժողովուրդը ցույց է տվել։ Դուք չեք կարող ասել, որ դա չի եղել։ Եվ պատրաստ էր պայքարի։ Եվ ժողովուրդը նոյեմբերի 9-ին իրեն խաբված էր զգում, որտեղ ժողովուրդը պատկերացնում էր պայքարի շարունակություն։ Եվ ժողովուրդը վրդովված էր այն ժամանակ։ Եվ ըստ էության ժողովուրդն է, հայ ժողովուրդն է, որից նոյեմբերի 9-ին գողացան իր հաղթանակը։ Հերթական անգամ գողացան իր հաղթանակը, գողացան իր էլիտաները։ Ժողովուրդն է, հայ ժողովուրդն է, որը իր էլիտաների կողմից արդեն միավորված էլիտաների կողմից իշխող թե չիշխող նորից դրվեց ստրուկի, խեղճի կարգավիճակում։ Ստորագրվեց խեղճի ստրուկի կարգավիճակ, չնայած այն բոլոր զոհերին եւ այն բոլոր հավատքին, որը ժողովուրդը ցուցաբերեց։ Այս առաջին դեպքը չի մեր պատմության մեջ, երբ հայ էլիտաները հանուն օտարի շահերի հայ ժողովրդին դնում են ստրուկի կարգավիճակի, չնայած հայ ժողովուրդը դրսևորում է պայքարողի որակներ եւ հետո գցում են մեղքը ժողովրդի վրա։ Կամ ասում են ժողովուրդը չկռվեց, ինչպես մինչև 1920 թվականի մասին ասում են, ժողովուրդը չկռվեց, ղարսը չուզեցին պաշտպանել, այդպես չի եղել։ Էլիտաները չդրսևորեցին կռվելու կամքը, ռազմական քաղաքական, նույնը այստեղ եղավ։ Ժողովուրդը չի մեղավոր պարտության մեջ, ժողովուրդը կռվեց։ Բայց մենք հիշում ենք, որ արդեն պատերազմի ընթացքում, երբ որ նախապատրաստում էին այդ ելույթների մեջ երկրի ղեկավարը, մենք տեսել ենք, որ կա արդեն այդ բանը, որ ժողովուրդը ոնց որ այդքան լավ չի կռվում։ Դա սուտ է, այդպես չէր։ Ժողովուրդը եղել են ճակատում տարբեր դեպքեր, դասալքություններ, եւ մենք խոսում ենք, դա պետության խնդիրն է, ժողովրդի խնդիրը չի։ Ժողովուրդը ինքնին չի կռվում։ Ժողովուրդը կամքը դրսևորի, բայց կազմակերպողը եւ կռվողը պետությունն է։ Հայ էլիտաներն են կրկնում, որ ժողովրդին նորից դրեցին, չնայած ժողովրդի նաև հաղթանակներ, եւ սա առաջի դեպքը չի, եւ ի վերջո 1990-ականների պատերազմն ինչ էր։ Ժողովուրդը արեց ամեն ինչ եւ ճակատում եւ թիկունքում, չնայած այդ բոլոր դժվարություններին արեց ամեն ինչ, որ ռազմական հաղթանակ լինի, բայց ամրապնդվեց արդյոք դա էլիտաների կողմից որպես հաղթանակ, երբ ոչ մենք բոլորս գիտենք։ Եվ եկանք հասանք 2020 թվական։ Սա նաև ինչով էր այս իրավիճակը ունիկալ, որով եզակի, որովհետև 80% ժողովրդի աջակցություն գիտեք, որ ու մեր տեսած Հայաստանի պատմության մեջ մեր սերնդի տեսած երկու դեպք է եղել։ Մեկը Լևոն Տեր-Պետրոսյանների ասենք, երբ որ ուներ 1991 թվականներին, բայց ոչ օրինակ 94-ին կամ նույնիսկ 92-ին։ Եվ մյուսը այս հեղափոխական կառավարությունները, այսպես կասած, ճակերտավոր 2018-ից սկսած։ Եվ 80% ժողովրդի աջակցությունը վայելող ղեկավարությունը չհավատաց իր ժողովրդի ուժին, չհավատաց, որ չնայած նահանջներին, պարտություններին, դժվարություններին, եթե ինքը հենվի հենց ժողովրդի ուժի վրա եւ ժողովրդին տեղյակ բայ, ժողովրդի հետ խորհրդակցի, ինքը կհասնի հաջողության եւ հաղթանակի, ոչ։ Իրենք ժողովրդին անտեսեցին, ժողովրդին չհամարեցին ուժ, ժողովրդին չհամարեցին գործոն, ինչքան էլ հիմա ժողովրդի վրա հղում անեն, այլ իրենք գնացին էլիտաների ճանապարհով, իրենք վերցրեցին էլիտաների գաղափարները եւ իրենք գնացին օտարների մոտ։ Պայմանավորվեցին օտարների հետ, կատարեցին էլիտաների պահանջը, ժողովրդին դες պոստֆակտում տեղակ պահեցին, հետո էլ սկսեցին քարոշչական մշակել։ Ոչ մի բան ուրիշ։ Իրենք չհավատացին հայ ժողովրդին եւ չեն հավատում իրականում հայ ժողովրդին եւ չեն գիտակցում, որ հայ ժողովուրդը իրականում ուժ է։ Հայ ժողովրդի ողբերգությունը եւ խնդիրը իր էլիտաներն են։ Ինքը չի խնդիրը։
Եվ վերջում ես ուղղակի ուզում եմ, որ բոլորս հիմա չգիտեմ որքանով այս իմ ասելիքի հետ մի մասը կհամաձայնվի հիմա, մի մասը չի համաձայնվի 5 տարի անց, բայց ես ուզում եմ, որպեսզի եթե նույնիսկ չգիտեմ տրամաբանության մեջ ասեք այս փաստարկը ուժեղ է, այս փաստարկը թույլ է, հիշեք ուղղակի բոլորդ ամեն մեկը նստեք եւ հիշեք անկեղծ ոչ թե այսօրվա, բանով այլ փորձեք վերապրել դուք անձամբ նոյեմբերի 9 գիշերը ինչ եք ապրել, ինչ եք զգացել, անկախ նայած թե հիմա ինչ եք մտածում, դու ինչ եք զգացել, ինչ եք ապրել, ամոթը, ցավը, խաբվածության զգացողությունը, արդյոք դուք մտածել եք, որ ճիշտ էր այս պատերազմի դադարեցումը, արդյոք դուք մտածել եք, որ այդ որոշումը ճիշտ էր, արդյոք դուք մտածել եք, որ անհնար էր պայքարել։ Ես կարծում եմ, թե անկեղծ լինեք ձեզ հետ, ես հիշում եմ, որ շատ-շատերը, եթե ոչ մեծ մասը, բայց գոնե շատ-շատերը այդ թվում իմ ընկերներից, որ այսօր այլ կերպ են մտածում, դուք այդպես չեք զգացել։ Ինչ եք դուք հիմա մտածում, դա այլ բան է, դա կարող է եւ քարոզչությամբ, եւ հանգամանքներով, եւ այլնով ձեւ արված լինի, բայց այն ինչ որ դուք զգացել եք, բնական, դեռ առանց ռեֆլեքսիայի, առանց տրամաբանության, բնական այդ ձեր զգացողությունը հիշեք եւ կարծում եմ, եթե անկեղծ լինեք, կհիշեք, որ դուք համաձայն չեք եղել այդ որոշման հետ։ Դուք հավատացել եք, որ հնարավոր է պայքարել։ Եվ պատահական չի, որ հետո ամբողջ նոյեմբեր լուրեր էին տարբեր պտտվում անհավաստի իհարկե Երևանում, որ կան ինչ-որ զինվորականներ, որոնք չեն հանձնվել, ժողովուրդը այդ հույսով էր ապրում։ Ասում էին, տեսեք, այս մեկը այնտեղ մնացել է, այս մեկը չի, ժողովուրդը ինչեր տարածվում այդ լուրերը, որոնք հավաստի չեն, որտեղ ուզում էին մարդիկ, որ այդպիսի բան, իրենք ուզում էին, որ մեկը հայտնվի, որ ասի, չէ, ես պայքարում եմ, ես չեմ հանձնվում, եւ չգտնվեց այդպիսի մեկը։ Եվ դուք էլ շատերդ ովքեր այսօր ասում եք, ինչքան ճիշտ է այսօրվա քաղաքականությունը, դուք էլ եք այդ հույսով ապրում, որ ինչ որ մեկը կա, որը չի հանձնվել, որովհետեւ ձեր բնական զգացողությունը ձեզ չէր խաբում։ Դուք հասկանում եք, որ սա սխալ ճանապարհ է։ Հիմա միգուցե դուք էլ եք ձեզ ներշնչել։ Մարդը հոգեբանություն է 5 տարի անց է։ Պետք է ինչ-որ ձևի արդարացնի իրավիճակը, որ կարող է հանգիստ ապրի։ Բայց ձեր բնական զգացողությունը ձեզ ուրիշ բան էր ասում այն ժամանակ։ Այսքան է այսօր, կշարունակենք մեր զրույցները։